Նոր համանդրությունն այլևս նախկինի նման չի սարսափեցնում արմատական ընդդիմադիրներին։ Ես համաձայն եմ։ Այս խորհրդարան, ինչքան էլ ես մերժեմ, համարեմ սա ոչ արդյունավետ եւ վատ իրականում Հայաստանի համար, բայց զուտ Սերժ Սարգսյանի իշխանությունը կորցնելու առումով այս համակարգը ավելի բան է, ձեռնտու է։ Ըստ Լևոն Զուրաբյանի, Սերժ Սարգսյանն ընտրել է թուլանալու գնով իշխանությունը պահպանելու ճանապարհը, սակայն ձեռքերը ցալած չի նստելու այդ մարդը։ Իշխանությունը պահպանելու է երեք ճանապարհով։ Առաջինը, դա պետք էր, որ անաղմուկ կերպով, անաղմուկ, լեգիտիմ հանրաքվեյով բացել իր իշխանության ճանապարհը, սա մեկ։ Երկրորդը, դրանից հետո սարքել վերահսկելի ընդդիմություն, և երրորդը, առանց մեծ ուշադրություն գրավելու միջազգային հանրության կողմից 2017 թվականի ընտրությունների վրա, հաղթել 2017 թվականին, ստանալով այդ վերահսկելի ընդդիմության շնորհավորանքը։ Անաղմուկ լեգիտիմ հանրաքվեյով իշխանություն բացելու ճանապարհը Սերժ Սարգսյանը ձախողել է, ոչ ոք լեգիտիմ չի ճանաչում հանրաքվեն, ասում է Լևոն Զուրաբյանը։ Միջազգային հանրությունը շատ ավելի խիստ է լինելու խորհրդարանական հաջորդ ընտրություններին։ Դա նշանակում է շատ ավելի լուրջ առաքելություններ, դիտորդական դա նշանակում է նաև լուրջ աջակցություն ընդդիմության առաջարկներին, այնպիսի ընտրական օրենսգիր ստեղծելու, որ ինչքան հնարավոր է բացառվեն ընտրակերտ ծառայությունը։ ՀԱԿ-ը 4 առաջարկ է պատրաստում ընտրական օրենսգրքի մեջ ներառելու համար, բայց խնդիրը նույնիսկ այդ առաջարկները չեն։ Իրական խնդիրը ընտրակերտ ծառայությունն է։ Իդեպ Լևոն Զուրաբյանն այսօր խոսեց նաև հակառաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանին պատու հասած հիվանդությունից, որի պատճառով առաջին նախագահը մեկնել է Ամերիկա, փակագծերը իհարկե չբացվեցին։ Այո, Տեր-Պետրոսյանը վատ առողջ չէ, պրոբլեմը լուրջ է, բայց բուժելի և համապատասխան բժիշկն էլ գտնված է, որը զբաղվում է դրանով։